Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Հայաստանի միջին վիճակագրական քաղաքացու ամսական ծախսերի շուրջ կեսը սննդին ուղղվող գումարներն են։ Բնակչության մի մասը հիմնականում սնվում է հացով ու կարտոֆիլով, նրանց սննդակարգի 70%-ից ավելին բաժին է ընկնում հացամթերքին ու կարտոֆիլին։ Սա ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալներն են, պատկերը գրեթե նույնն է նաև ալավերտու խանութներում։ Բնակիչներն առաջին հերթին գնում են այն, ինչն ավելի մատչելի է, մանավանդ որ գնումները հաճախ կատարում են ապառիկով։ Ալավերդու շատ խանութների նման այս խանութում նույնպես առևտրի մեծ մասը ապարիկով է կատարվում։ Խանութի վաճառող Էլեն Չոբանյանի խոսքով բնակիչների ամսական եկամուտը այնքան մեծ չէ, որ կարողանան կանխիկ առևտուր անել։ Շատ դեպքերում նույնիսկ չեն կարողանում ամսվա բարդն ամբողջությամբ մարել։ Ամբողջ քաղաքի կտրվածքով եթե նայենք, բոլորը իրանց կահույքը և այդ տան առաջին անհրաժեշտության բաները ապարիկով են ձեռք բերում, տեսնումն էլ արդեն ստիպված աշխատավարձ է, քանչի որ բավականացնի բոլոր բանային, ստիպված սնունդներ են պարտքովանում ու մեծ մասամբ ինքը հիմնական այդ պարտքը չի զրոյացվում։ Տետրում մարդկանց ամսական միջին պարտքը մինչև 60,000 դրամ է։ Ծախսերի մեծ մասը հացը, կաթնամթերքը, սուրճն ու շաքարավազն են կազմում։ Մարդիկ հիմնականում գնում են այն, ինչը համեմատաբար մատչելի է, ասում է վաճառողը։ Մեծածավալ առևտուր առիթի դեպքում են միայն կատարում։ Առաջի անհրաժեշտության բանը են տանում հիմնականում, ի վիճակի չեն իրան շռայլություն թույլ տան։ Ինչ մնում է ոչ սննդային ծախսերին, ապա դրանց հերթը կարելի է ասել չի էլ հասնում, ասում են ալավերդցիները։ Քնարիկ Գրիգորյանի խոսքով այսօր հատկապես մեծ ընտանիքներում նույնիսկ սննդի հարցն է դժվար լուծվում, ուր թե մնաց հագուստի նոր գույքի կամ այլ ծախսերի մասին մտածեն։ Որովհետև աշխատավար չկա, ամեն ինչը թանգ է, համեմատական ու ամեն ինչը սնունդի վրա, ոչ մի կողմնակի եկամուտը չունենք, որ ասենք ինչ-որ ուրիշ բաների վրա ծախսենք, օրինակ տան վերանորոգման, ինչ-որ ուրիշ նպատակների վրա։ Իսկ ավելի մեծ ծախսերը հոգում են վարկերի միջոցով, շատերն են եկամտի մեծ մասը հատկացնում վարկերը մարելուն։ Չեմ կարծում, որ մարդիկ միայն իրենց հիմնական աշխատավարձով են ապրում, որովհետև հիմնական աշխատավարձով կեցության խնդիրները նույնիսկ անլուծելի են։ Գումար է հիմնական ծախսը տելիքի հրանչի վրա ծախսում քրի ջան։ Հացը, բանջարեղենն, սնունդը, կաթնամթերքը։ Չենք աշխատում մենք, պարզապես գյուղում, ոնց ասած, այդ մուշիա ինչա հավաքելու, բերք է այդ ձևով։ Բնակիչներն ասում են, որ ապարիկով ապրելու հիմնական պատճառը Հայաստանում ցածր աշխատավարձն է։ Լուսինե Փարծադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։ Ալավերդիում մեկնարկել են Սանահին գյուղական թաղամասի գազիֆիկացման աշխատանքները։ Շուտով թաղամասի 4 փողոցների բնակիչների տներում կապույտ վառելիքը հասանելի կլինի։ Այդ նպատակով պետ բյուջեից հատկացվել է 10,200,000 դրամ։ 2017 թվականին Լոռու մարզում հրատապ խնդիրների լուծման նպատակով պետ բյուջեից 550 միլիոն դրամ է հատկացվել, որից 53 միլիոն դրամը տրվել է Ալավերդի համայնքին։ Գազիֆիկացման աշխատանքներից բացի այս գումարով Ալավերդիում կիրականացվեն նաև ներհամայնքային ճանապարհների փոստային նորոգման և բազմաբնակարանային շենքերի տանիքների նորոգման աշխատանքներ։ Կառավարության մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրերի շրջանակներում գազիֆիկացվում են Սանահին գյուղական թաղամասի 2-րդ, 3-րդ, 4-րդ և 5-րդ փողոցները։ Նշված փողոցներից բացի գազիֆիկացված չէ նաև թաղամասի 5-րդ փողոցը, սակայն հրատապ ծրագրերի շրջանակներում տրամադրված 10,200,000 դրամը բավարար չի եղել այդ փողոցը ևս գազիֆիկացնելու համար։ Աշխատանքները սկսվել են հուլիսի 11-ից։ Այս պահին ուրեմն աշխատանքներ են կատարում Սանահին գյուղի 5-րդ փողոցի առաջին երփանցքում են սկսել ու կընդգրկվեն ուրեմն 2-րդ, 3-րդ, 4-րդ, 5-րդ փողոցները։ Կմնա մի փողոց, ու կաշխատենք կարճ ժամանակում այդ հարցը լուծել, որ ամբողջ Սանահին թաղամասը կազմում են։ Մրցույթը շահել է Վանաձորի Վանյան Հովսեփյան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Գազիֆիկացման աշխատանքների մեկնարկը տրվել է 5-րդ փողոցից։ Մրցույթը շահած կազմակերպության աշխատակիցներն արդեն 4 օր է ինչ աշխատում են նշված փողոցում։ Երակցում ենք, քանդում ենք, դնում ենք, այսինքն 2 տղել ընդի 6 հոգի։ Երևի մի 4 թաղամասը երկարությունը լեռով միջև 1 կիլոմետր, քանի մետր է բովշում։ 1 կիլոմետր երևի 100 մետր է բան տընց գի։ Սա մագիստրալն է կոչվում, էլի, բան գազատարն է, որից որ պետք է օգտվեն բնակիչները։ Նախատեսված 4 փողոցների գազիֆիկացման աշխատանքները կազմակերպության աշխատակիցներն ակնկալում են ավարտել 20 օրում։ Աշխատում է 6 մարդ, աշխատանքներին մասնակցում են նաև տեղի բնակիչներ։ Թաղամասում երևի
Հիմնադրբանից։ Կանգնելուց հետո չի էլ է գյաս։ Արը մի 5-6 տարի, եթե չեմ սխալվում, բոլորը օգնում։ Մեկը ինստրումենտով, մեկն էլ ասում լավ է կանում։ 25 գյուղական թաղամասի մի մասը գազիֆիկացվել է մոտ 3 տարի առաջ, կրկին հրատապ ծրագրերի միջոցներով։ Թաղամասի 7-րդ փողոցն առաջիկայում նույնպես կգազիֆիկացվի, կամ հրատապ ծրագրերի շրջանակներում, կամ այլ միջոցներով, տեղեկացրեցին Ալավերդու քաղաքապետարանից։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Մատուցած ծառայությունների ապրանքների ձեռքբերման կապիտալ շինարարական ծրագրերի իրականացման համար Ալավերդու համայնքապետարանը հայտարարում է մրցույթ, որի մասին տեղեկատվությունը տեղադրվում է նաև ֆինանսների նախարարության գնումների համակարգում։ Գործընթացն իրականացվում է գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով և կառավարության որոշումներով։ Ալավերդու քաղաքապետարանի հայտարարած մրցույթներին և դրանց կարգին է անդրադառնում իր լրագրողը։ Մինչև 1 միլիոն դրամի դեպքում գնումների մրցույթ չի հայտարարվում և աշխատանքներն իրականացվում են այսպես կոչված շրջանակային համանձայնագրերի միջոցով, իսկ 1 միլիոնից ավելի դեպքում գնումն իրականացվում է մրցութային կարգով և մրցույթի հայտարարությունը տեղադրվում է համապատասխան համակարգերում։ Նախատեսված 2 կայքեր կան, դրանք ArmEps համակարգերն են, 2 համակարգ է, հատուկ համակարգ է, որտեղ ցանկացած անձ, լինի ֆիզիկական թե իրավաբանական, անգամ քաղաքացիություն չունեցող և Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող կարող է մասնակցել գնման գործընթացին։ Իհարկե սահմանված մի շարք պահանջներ կան, որը կապված է նրանց ֆինանսական վիճակի հետ, որ չունենան պետբյուջեին պարտավորություններ։ Այսինքն, եթե որոշակի պահանջներ համապատասխանում են, կարող են մասնակցել։ Ալավերդու համայնքապետարանի կողմից հայտարարված ծառայությունների և շինարարական աշխատանքների գնումների մրցույթներին դիմում են մասնակիցներ Հայաստանից ու նույնիսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից, թեև տեղի կազմակերպություններն էլ պասիվ չեն։ Ալավերդու համայնքապետարանի առաջատար մասնագետի խոսքով լինում են մրցույթներ, որոնք մասնակիցներ չեն ունենում։ Գնման գործընթացն այդ դեպքում համարվում է չկայացած։ Տարեսկզբից մինչև օրս համայնքապետարանի կողմից 6 մրցույթ է հայտարարվել, որոնցից 4-ը կապիտալ շինարարական աշխատանքներ են։ Արդեն իսկ իրականացվել է կնքված պայմանագրերի հիման վրա 2 աշխատանք, դրանք կանաչապատման աշխատանքներն են, ընթացքի մեջ է նաև հեղատարների մաքրման աշխատանքը։ Վերջերս կնքել ենք նոր պայմանագիր էլի մրցույթի արդյունքում, դա հինապատերի վերանորոգումն է, և աշխատանքները նախատեսվում է իրականացնել շաբաթվա վերջից, արդեն ունեն շինարարական թույլտվություն աշխատանքների իրականացման։ Նախատեսվում է իրականացնել 2 հենապատերի վերանորոգում՝ Սարհարթ բարձրացող ճանապարհի և Թումանյան փողոցի հենապատերի վերանորոգումը։ Հենապատերի վերականգնման համար հայտարարված մրցույթին 4 մասնակիցներ են եղել, որոնցից հաղթել է Շնող գյուղում գրանցված կազմակերպությունը։ Եթե 1 միլիոնը գերազանցում է ու չի գերազանցում սակայն 70 միլիոնը, գործընթացը տևում է մոտ երևի 20 օր, դա իհարկե կապված է նրանից, թե քանի մասնակից կա։ Եթե 1 մասնակցից ավել է լինում, գործընթացը մի քիչ ավելի է ձգվում, քանի որ գոյություն ունի գործության 5 օրյա ժամկետ։ Դա նախատեսում է, որ եթե որևէ մասնակից համարում է, որ մենք ոչ ճիշտ ենք իրականացրել մրցույթը, խախտումներ ենք իրականացրել, այդ ընթացքում կարող է բողոքարկել։ Առայժմ այդպիսի դեպք չենք ունեցել։ Այս տարվա ընթացքում կայացած գնումների 5 մրցույթներում հաղթող են ճանաչվել տեղի 2 կազմակերպություններ, մյուս 3-ում հաղթել են կազմակերպություններ հանրապետության այլ բնակավայրերից։ Կարինե Սիմոնյանի խոսքով տեղի կազմակերպությունները մասնակցում են գրեթե բոլոր մրցույթներին, սակայն գնային բարձր առաջարկի պատճառով չեն հաղթում։ Մրցույթի մնացած պահանջները բավարարելու դեպքում համայնքապետարանը նախապատվությունը տալիս է գնային ամենացածր առաջարկ ներկայացրած կազմակերպությանը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ ՀՄՆ պետքարտուղարության կողմից ֆինանսավորվող ապագա առաջնորդների փոխանակման ՖԼԵՔՍ ծրագիրը Հայաստանի և ԱՊՀ երկրների միջնակարգ դպրոցների աշակերտների համար նախատեսված ծրագիր է, որը հնարավորություն է տալիս կրթաթոշակով 1 ուսումնական տարի անցկացնել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ապրելով ամերիկյան հյուրընկալող ընտանիքում և հաճախելով ամերիկյան դպրոց։ ՖԼԵՔՍ ծրագիրը Ալավերդուց ևս մասնակիցներ ունի։ Սոնա Թամազյանը նոր է վերադարձել ԱՄՆ-ից։ ՖԼԵՔՍ ծրագրի մասին Սոնան իմացել է անգլերենի ակումում, դիմել է, հաղթահարել մրցույթի բոլոր փուլերը և հնարավորություն ստացել կրթություն ստանալու նաև ԱՄՆ-ում։ Սովորել եմ ավագ դպրոցում, բայց այնտեղի ավագ դպրոցում մեր Հայաստանի ավագ դպրոցները լրիվ տարբեր հասկացողություններ էր։ Իմ մոտ նաև տպավորություն էր, որ ես սովորում եմ համալսարանում և ոչ ավագ դպրոցում, այսինքն ես ունեի ազատ ռեժիմ, սովորում էի ազատ գրաֆիկով, ու այդ ամեն ինչը ինձ շատ մեծ
հնարավորություն տվեց, որպեսզի ես ինքս կազմակերպեմ, թե ինչպես եմ ուզում սովորել։ Ապագա առաջնորդների փոխանակման Flex ծրագիրը հիմնադրվել է 1992 թվականին։ Ծրագրի ստեղծումից ի վեր շուրջ 24,000 երիտասարդներ մասնակցել են Flex ծրագրին, սակայն դիմորդներն ավելի շատ են։ Հաղթողներն ընտրվում են տարեկան 40,000 դիմորդներից։ Այստեղ Հայաստանում կրթությունը շարունակելուց հետո Սոնան նպատակ ունի կրկին մեկնել նահանգներ։ Ես պատրաստվում եմ այստեղ Հայաստանում սովորել թարգմանչություն Երևանում, իսկ հետո արդեն շատ կուզենամ նորից գնալ հետ։ Սոնայի ընկերուհին Անուշը ևս մասնակցել ու հաղթել է այս ծրագրում և շուտով կմեկնի ԱՄՆ, թեև այստեղ Հայաստանում արդեն բուհ է ընդունվել։ Մեկնելու եմ օգոստոս ամսին, ևի օգոստոսի վերջին։ Ակնկալիքները շատ մեծ են, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգները լրիվ տարբերվում է Հայաստանի, մշակույթը լրիվ տարբերվում է ընդհանրապես կրթական համակարգը, մարդկանց ապրելաձևը և ամեն ինչ։ Ինձ համար լրիվ նորություն է լինելու, և ես ակնկալիքներ ունեմ, որ կփորձեմ ամեն ինչ, նոր հմտություններ ձեռք կբերեմ, որոնք կել դա կոգտագործեմ, երբ որ վերադառնամ իմ հայրենիք։ Flex ծրագրին այս տարի Հայաստանից դիմել են ավելի քան 2000 դպրոցականներ, մրցույթին մասնակցությունը բաց է և անվճար բոլոր այն դիմորդների համար, ովքեր համապատասխանում են անհրաժեշտ տարիքային դասարանային առաջադիմության, անգլերենի գիտելիքների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիության և ԱՄՆ մուտքի արտոնագիր ստանալու պահանջներին։ Առաջին փուլը դա կարճ 15 րոպեանոց թեստ է, գրավոր, որի ժամանակ նրանք ստուգում են անգլերենի գիտելիքներ։ Շատ բարդ չէ, բայց որոշակի քանակությամբ պետք է գիտելիքներ ունենաս, որ կարողանաս անցնել այդ քննությունը։ Իսկ երկրորդը արդեն երկրորդ փուլը շարադրություններ են, որտեղ փորձում ես քեզ ներկայացնել, հիմնականում նկարագրել քո առօրյան, քո զբաղվածությունը, քո նախասիրությունները և ինչ հմտություններ դու ունես։ Իսկ դրանից հետո որոշ ժամանակ անց նրանք ընտրում են այդ փուլը անցած մասնակիցներին, տեղեկացնում են հեռախոսազանգով և տեղի ունեն մի օրդ փուլը, որն էլ բաղկացած է մի քանի տեսակնություններից, բանավոր հարցազրույց, գրավոր թեստ, ինչպես նաև նորից շարադրություններ են գրում և մի ամսվա ընթացքում դիմում ենք պատրաստում, որտեղ ներկայացնում ենք մեր գնահատականները, բժշկական, մեր առողջական վիճակը և այլն։ Իսկ դրանից հետո երկար տևում է ընտրական գործընթացը և մարտ կամ ապրիլ ամիսներին նրանք տեղեկացնում են հաղթողներին։ Թեև ծրագիրը բավականին հայտնի է նաև Հայաստանում, սակայն Ալավերդուց ու Թումանյանի տարածաշրջանից մասնակիցները քիչ են։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Երեկոցունի մշակույթի տան լեպլեցուն դահլիճում կայացավ մինի դանս պարային համույթի հաշվետու համերգը, հերթական համերգը մինի դանսի թվով 8-րդ հաշվետուն էր։ Պարային խումբն ունի 40 սան, որոնք միայն աղջիկներ են։ Խմբի գեղարվեստական ղեկավար Ռիվետա Մոսինյանի խոսքով համույթը տղաներով համալրել չի ստացվում արդեն երկար տարիներ։ Մեր ամենացավալի կողմը դա է։ Փոքրիկներն իրենց պարով ազդարարեցին համերգի բացումը։ Պարային համույթը տարվա ընթացքում մասնակցել է փառատոնների, ելույթներ ունեցել զորամասերում։ Այս տարին առանձնացավ նրանով, որ հիմնականում մենք մասնակցեցինք զինվորական միջոցառումների, այցելեցինք զորամասեր, մասնակցեցինք այստեղ կազմակերպած միջոցառումներին
Իսկ տարվա կտրվածքով մասնակցում ենք Վանաձորում վերածնունդ փառատոնին, ու էլի հրավերներ շատ ենք ունենում, բայց աշխատում ենք այնպես անել, որ տարվա կտրվածքով գոնե 1-2 տեղ անպայման հաճախենք։ Հաշվետու համերգին համույթի սաները պատրաստվում են ամբողջ տարին եւ այսօր հուզված են, ինչպես երեխաներն, այնպես էլ ծնողները։ Լիովին ստացված համերգ իմ կարծիքով մեծ աշխատանք էր տարել մեր պարուսույցու, ինձ թվում է մենք արդարացնինք նրա բոլոր հույսերը։ Շատ ուրախ եմ, որ այսօր կայացավ մեր համերգը, յոգ սպասված համերգ էր, ու մեծ աշխատանքներից հետո ինձ թվում է մեր միջոցառումը ստացված է։ Համերգի վերջում Օձունի մշակույթի տան տնօրեն Գոհար Մարյանյանը շնորհակալագրեր հանձնեց համույթի գեղարվեստական ղեկավար Ռիվետա Մոսինյանին ակտիվ գործունեության և հատկապես պաշտպանության նախարարության զորամասերում ելույթներ ունենալու համար։ Շնորհակալագիր տրվում է մինի դանսպարի ավագ ենթախմբի սաներին և պարուսույց Ռիվետա Մոսինյանին, Նրբերյանի զորամասի, ինչպես նաև կոմանդոսին նվիրված կյանք պատերազմում միջոցառումների ժամանակ առանձնահատուկ մասնակցության համար։ Ձեզ շնորհավորում են ու Աստված տա միշտ կարողանաք մեր գյուղի պատիվը բարձր պահել ցանկացած միջոցառումների ժամանակ։ Ելույթներ ունեցան նաև երեխաների ծնողներն ու հարազատները։ Ողջունում եմ ձեզ, որ միշտ այսպես ներկայանալի եք, բարձր եք, լուսավոր, գունեղ, և հպարտ եմ, որ բարձր եք պահում ցանկացած վայրում, ցանկացած ելույթով, միշտ բարձր եք պահում Օձունի պատիվը։ Մաղթում եմ ձեզ, հարգելի ընկեր Ռիվետա և Մինի Դանս, մաղթում եմ ձեզ նորանոր ձեռքբերումներ, մեծ բեմեր, շատ հաջողություններ, որպեսզի մենք ձեզնով հպարտանալու ավելի շատ առիթներ ունենանք։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Տուրեր։ Եվ հիշեցնենք, որ այս կիրակի Ալավերտում կնշվի քաղաքի օրը և մետալուրգի ու հանքագործի օրը։ Ալավերտու քաղաքապետարանը տոնի կապակցությամբ մի շարք միջոցառումներ է նախաձեռնել։ Տոնական միջոցառումների մեկնարկը առավոտյան ժամը 10-ին է ձկնորսության մրցույթով, ապա ժամը 11-ին Թումանյան փողոցի Օլեգ Գորբունովի անվան մարզադպրոցի տարածքից կմեկնարկի հեծանվավազքը, որի վերջնակետը Էնգելս թաղամասի կամրջի տարածքն է։ Ժամը 11-ից 13-ը Սանահինի քարե կամրջի մոտ տեղի կունենան ավանդական դարձած նարդու և շախմատի մրցաշարեր։ Ելույթ կունենա Ալավերտ ու Պարի թատրոնը, կցուցադրվեն Ալավերտու Ալիկ Պապոյանի անվան գեղարվեստի դպրոցի սաների ու դասատուների աշխատանքները։ Ժամը 12-ին Սանահինի հայի տուն կենտրոնի Մեսրոպ Մաստոց խմբի սաները կներկանան թումանյանական մոտիվներով բեմադրված ներկայացումով, ինչին կհաջորդի Ալավերտու դերասանական ստուդիայի սաների շուն ու կատուն բեմականացումը։ Իսկ Ալավերտու օրտոնի գլխավոր միջոցառումը տոնական համերգը տեղի կունենա Սարահարթի հրապարակում ժամը 18-ին։ Այսքանը ձեզ հաճելի տոնական տրամադրություն եմ մաղթում, ցտեսություն։